Բարև բոլորին։ Անցած դասը շատերն ասում, որ դժվար է եղել, իրականում այո, անցած դասը մեր դժվար է եղել աֆորիզմների թեման 50 աֆորիզմները ֆրանսերենում։ Դա բնական է, որ դրանք դժվար են եղել, քանի որ ես չեմ ընտրել պարզ նախադասություններ, այլ ուղղակի աֆորիզմներ հայտնի մարդկանց կողմից, բայց հուսամ դրանք հետաքրքիր էին։ Հիմա այս դասում կանցնենք շատ ավելի հեշտ թեմա, ընդամենը 1-0-ից երկխոսություն, որի միջոցով կկարողանաք սովորել ֆրանսերեն։ Եթե ապրում եք Ֆրանսիայում, ապա այս տեսանյութը ձեզ ավելի շատ օգտակար կլինի։ Տեսանյութի թեման է «À la gare», այսինքն գնացքի կայարանում, «gare» նշանակում է գնացքի կայարան, կայարան։ Նախքան դասը սկսելը, խնդրում եմ, որ բաժանորդագրվեք ալիքին ավելի շատ տեսանյութերի հետևելու համար, իսկ հիմա կարող ենք արդեն սկսել, գրառումներ կատարեք, որպեսզի կարողանաք հետագայում ավելի լավ հիշել։ Եվ երկխոսությունը տարվում է հաճախորդի և աշխատողի միջև, client, հաճախորդ և employé, դա employé աշխատողն է, որը նրան պետք է վաճառի տոմս։ Հիմա արդեն կարող ենք սկսել։ Եվ առաջինը խոսում է հաճախորդը. Bonjour, je voudrais un billet pour Paris, s'il vous plaît. Bonjour, բարև, je voudrais, ես կցանկանայի, un billet, մեկ տոմս, pour Paris, Փարիզի համար, s'il vous plaît, խնդրում եմ. Bonjour, je voudrais un billet pour Paris, s'il vous plaît. Եվ արդեն աշխատողը պատասխանում է. Bonjour. Vous partez quand? Bonjour. Բարև. Vous partez? Դուք մեկնում եք quand? Երբ? Bonjour. Vous partez quand? Հաջորդիվ հաճախորդը պատասխանում է. Mercredi prochain, le 2 juin, j'aimerais partir le matin. Mercredi prochain, Hajort Chorekshapti, le 2 juin. Hunisi Yerkusin. Ինչ պես տեսնում եք, ամսատվերից առաջ, երբ գրում ենք օրինակ այս դեպքում 2 juin, միշտ դնում ենք մեր որոշյալ հոդը, որոշիչ հոդը լը. Երբեք մի մոռացեք, սա միշտ դրվում է ամսատվերից առաջ. Hunisi Yerkusin. Ժեմերե, ես կցանկանայի, պաղթիր մեկնել լոմատան, առավոտյան։ Մերկրդի պրոշան, լը 2 ժուան, ժեմերե պաղթիր լոմատան։ Եվ աշխատողը ամպլուայեն պատասխանում է։ Ալոր, մերկրդի 2, վու վուլե պաղթիր վեր կելոր։ Ալոր, ուրեմն, մերկրդի 2, չորեքշաբթի 2-ին, այսինքն չորեքշաբթի եւ տվյալ ամսվա 2-ին, այս դեպքում հունիսի 2-ին, vous voulez, դուք ցանկանում եք partir, մեկնել, vers quelle heure, vos jamin, alors mercredi 2, vous voulez partir vers quelle heure, այս դեպքում verbe-ը նշանակում է դեպի, բայց այս դեպքում կթարգմանենք մոտավորապես վերքելով, մոտավորապես որ ժամին, ժամի հետ այս բառը շատ է օգտագործվում մոտավորապես վեր։ Alors, mercredi 2, vous voulez partir vers quelle heure? Եվ հաճախորդը պատասխանում է, en fait, j'aimerais arriver avant 11h. En fait, իրականում, ժեմերե, ես կցանկանայի, արիվե, ժամանել, ավան, 11, ժամը 11-ից առաջ, ավան նշանակում է առաջ և 11 նշանակում է ժամը 11-ից, ժամերը արդեն անցել ենք, թե ֆրանսերենում ինչպես ենք ասում, 11 կամ օրինակ 14 ժամը 14-ին, կամ 10 ժամը
10-ին, եւ այս դեպքում ավան 11-ը ժամը 11-ից առաջ։ Եվ աշխատողը կպատասխանի Il y a un train qui part à 8h15. Arrivé à Paris à 9h45. Il y en a un autre à 9h30. Arrivé à Paris à 11h. Եվ պատասխանում է մեր աշխատողը Il y a ka. Il y a Ֆրանսերենում շատ օգտագործվող արտահայտությունը il y a նշանակում է ka. Un train գնացք կամի գնացք qui part որը մեկնում է à 8h15. Այս դեպքում ժամը 8:15-ը ներկայացվում է այսպես à 8h ժամը 8 ժամը 8-ին եւ հետո նոր նշում ենք մեր օպեները 15 ժամը 8:15-ին այսպես է նշվում Arrivé à Paris ժամանում է Փարիզ à 9h45 ժամը 9:45-ին այս դեպքում à 9h ուշադիր եղեք 9-ին այսինքն ժամը 9-ը նշվում է առջևում իսկ րոպեն հետո à 9h ժամը 9:45-ին Il y en a un autre. Ka mek ուրիշը à 9h30 ժամը 9:30-ին Arrivé à Paris ժամանում է Փարիզ à 11h ժամը 11-ին Ուսամ հասկացեք այս պիսով Il y a un train qui part à 8h15 Arrivé à Paris à 9h45 Il y en a un autre à 9h30, arrivé à Paris à 11h. Je vais prendre le premier. Je vais prendre le premier à Rachine. D'accord. Vous voulez voyager en première ou en seconde classe? D'accord. Lave. Vous voulez donc voyager en première? Առաջին ու ան սեկոնդ կլաս թե երկրորդ դասում պրոմիեր կլաս ու սեկոնդ կլաս առաջին եւ երկրորդ դասեր դակոր վու վուլե վոյաժե ան պրոմիեր ու ան սեկոնդ կլաս ան սեկոնդ երկրորդում վու զավե ուն կարտ դե ռեդուկցիոն դուք ունեք Ձեռքի քարտ, vous avez, դուք ունեք une carte, carte de réduction, ձեռքի, ձեռքի քարտ. Vous avez une carte de réduction? Եվ հաջորդ պատասխանում է, non, je n'en ai pas. Ոչ, non, ոչ, je, yes, n'en ai pas, ես դրանից չունեմ. Այս դեպքում ը-ն տառերը տեսնում եք այստեղ ն, je n'en ai Pa, նշանակում է այս n-ը տառերը նշանակում են դրանից, այսինքն դրանից չունեմ։ Եվ դա ճիշտ է օգտագործել, երբ օրինակ ինչ-որ մեկը ձեզ կարող է հարցնել, թե դուք ունեք ինչ-որ բան, օրինակ ինչ-որ մեկը կարող է հարցնել, «Est-ce que tu as un stylo?» Դուք պետք է պատասխանեք «Non, je n'en ai pas»։ Այս դեպքում «ն» այս բառը շատ կարևոր է, որ օգտագործեք։ Եվ հաճախորդ կներեք աշխատողը պատասխանում է «Alors, ça vous fera 34 euros»։ «Alors, ուրեմն, ça vous fera» դա ձեզ վրա կնստի կամ դա կկազմի 34 եվրո։ «Alors, ça vous fera 34 euros»։ Եվ մեր հաճախորդը պատասխանում է «Je vais payer par carte». Je vais payer, ես կվճարեմ, պահկերտ նշանակում է քարտով, քարտային տարբերակով, սա արդեն անցել ենք, je vais payer par carte. Oui, pas de souci. Այո, pas de souci, ոչ մի խնդիր. Եվ նորից մեր աշխատողն է պատասխանում,
Voici votre billet et votre ticket. Bon voyage. Voici, aha, votre billet, dzer tomse, et votre ticket, yev dzer. Az depkum ticket yevs nashanakume toms, bats az depkum kelini ait check asvatsa, yerp inchvor ban ek gnum, yev dzes talis en ait check-a hetagayum. Bon voyage. Lav tsyanaparovtsyun. Voici votre billet et votre ticket. Bon voyage. Merci. Bonne journée. Au revoir. Merci. Shnorakalutyun. Bonne journée. La voldez. Au revoir. Tsetesutyun. Eva Iskanders. Dase kart yev hesht, usam dzes dur yekav. Yete dur yekav, apa bajanovtagrvek alikin. Usam Հուսամ, որ մատչելի էր։ Բախտում եմ ձեզ հաճելի օր։